Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես Արտուր Ֆարմանյան եմ, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավարը։ Սիրելի բարեկամներ, այսօր ուզում եմ արձագանքեմ Ալեն Սիմոնյանին երեկվա եղած միջադեպի պատճառով։ Ես երեկ ներկայացրեցի, որ Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավարը Արտուր Ֆարմանյանը, այսինքն ես եւ մեր կուսակցությունը եւ համահայկական ճակատ կուսակցությունը աջակցում են զոհված եւ անհայտ կորած ազատամարտիկների երեխեքի ծնողներին։ Ոչ մի քաղաքական դրվագ չկար այդտեղ։ Մենք ընդհանրապես կանգնել էինք ծնողների կողքին եւ որպիսի պատգամավորները, ովքեր հելնում են դուրս, իրենց պահեն կոռեկտ, վերաբերվում է դա ԿՊԱ-ական պատգամավորներին, քանի որ երեք ես ասեցի, որ իրենք նեադեկվատ են եւ ինչպես ասում են, ոնց որ բախտ նայեի։ Երեք եղավ այդ միջադեպը։ Իսկ ինչ է եղել այդ միջադեպը, հիմա ձեզ ցույց տամ։ Ուրեմն, որպիսի Ալեն Սիմոնյանը չասի, որ դուք որտեղից գիտեք, դուք այդտեղ չեք եղել, ուրեմն ասում եմ Ալեն Սիմոնյան, ես եղել եմ այդտեղ, ուղղակի ես մի քիչ շուտ եմ գնացել, բայց ամեն մի քայլ, ամեն մի վայրկյանը այդտեղ եղել են մեր կուսակից ընկերները եւ իրենք ինձ ասել են ոնց է եղել, ինչ է եղել, որպեսզի չասեք, որ դա լկտի սուտ է, տեսեք, որ մենք իրոք եղել ենք այնտեղ։ Խնդրեմ ժողովուրդ ջան, տեսեք։ Հիմա տեսեք ժողովուրդ ջան, այդ միջադեպից հետո հիմա տեսնենք տեսահոլովակները, նոր ասեմ, խնդրեմ։ Ողջույն ձեզ, պարոն Սիմոնյան։ Ես նույն դեպուտատի վրա, որ առաջ եղել է ձեր կուսակցությունից, հիմա որ դուրս է եկել, ասես Զրուցենք։ Իսկ քո հետ որ հիմա սենց եք անում ես ժողովրդի, ինչին արժանի չեմ։ Կոնկրետ սրան տանեի վախում ես։ Խոսա ինձնից։ Անձամբ ինձնից ընենց վախում արել ասելու չի։ Արա քիշերը դու չես քնելու կամ քնելու ես բերտերում ես քնելու, արա։ Լսում ես։ Արան դու ես Ձեռներդ հլա ասում եմ, թռի արայ թռած։ Ալեն Սիմոնյանը հայհոյեց, ինչ արեց այս մարդը։ Մի րոպե։ Հանգիստ։ Քիչ առաջ ուրեմն Բերման են ենթարկում համահայկական ճակատ կուսակցության ղեկավարին Ալեն Սիմոնյանի հայհոյանքից հետո նրան կարգի հրավիրելու փորձելու համար։ Պարոնայք ոստիկաններ հստակ հայհոյեց Ալեն Սիմոնյանը։ Հայհոյանքը լսեցիք դուք։ Հարգելիներս հայհոյանքը լսեցիք պարոն Սիմոնյանի։ Քիչ առաջ Բերման են ենթարկում Արսեն Վարդանյանին, համահայկական ճակատ կուսակցության ղեկավարին։ Այս մարդը ինչ արել, ընդամենը հայհոյանքին է։ Այո, Ալեն Սիմոնյանը ինձ փորձել է վիրավորել։ Մի վարքյան, հա, խնդրում եմ, լրատվամիջոցը, մի վարքյան։ Ինչի Բերման ենթարկեցիք այս մարդուն, Ալեն Սիմոնյանը հայհոյեց։ Ալեն Սիմոնյանը հայհոյեց, ինչ արեց այս մարդը։ Ուր տարավ Վարդանյանը Արսենին։
Համահայկական ճակատ կուսակցության ղեկավարին քիչ առաջ բերման ենթարկեցիք ինչի համար։ Տեսակ ժողովուրդ ջան, ինչ է կատարվել։ Ընդամենը զոհված ազատամարտիկների, անհայտ կորածների ծնողները կանգնել են ազգային ժողովի դեմը հետևի մուտքից, քանի որ դեմի մուտքից մենք ամսի 25-ին այնտեղ էինք, իրանք հետևի մուտքից փախան։ Այս անգամ էլ էին ուզում նույն բան անեն, իրենց մոտ չստացվեց։ Դրանից հետո ընդամենը Միկա Միքայելյանը եւ ծնողները հարց են տալիս. ի վերջո դուք տալու եք պատասխան, թե ոչ, բացահայտումները լինելու են, թե ոչ։ Այն երկու քպական падգամավոր կանայք փախան ընդհանրապես, մեկը մեկին քյասրսես պաստալով հելան փախան։ Իհայտ եկավ Ալեն Սիմոնյանը, եկավ սկզբից բոլորին բարևեց, ես ասում եմ ճշմարտությունը, բոլորին բարևում է, նրանից հետո մի քիչ առաջ է գալիս, ծնողներն են մոտիկ անում, որտեղ որ նա կոպիտ ձևի պատասխանում է, համացանցերում տեսահոլովակները կան, ժողովուրդ ջան։ Դրանից հետո մոտիկ է գալի Միկա Միքայելյանը, ով այդ ամենը այսօրվա դրությամբ այդ շարժումը կազմակերպել է եւ հարցեր է տալի։ Դե գիտեք, մեր հայկական բառապաշարի մեջ մենք հաճախ օգտագործում ենք ոչ թե տվյալ անձի վերաբերել, այլ ուղղակի արա բառը։ Այդտեղ Միկա Միքայելյանը ասում արա սաղը փախնում եք, որտեղ Ալեն Սիմոնյանը ասում է հետո Արամ պապատ է։ Որքանով ես գիտեմ, Միկա Միքայելյանի հայրիկը հանգուցյալ է, եթե այդպես է Միկա ջան, օղորմի պապային, իսկ եթե այդպես չէ, ես ներողություն եմ խնդրում, որտեղ որ Միկա Միքայելյանը հելելով ափերից adekvat պատասխան է տալիս Ալեն Սիմոնյանին։ Այնուհետև քաշքշոցներ, անվտանգությունը հանձնում են տղաներին, Միկային ոստիկաններին, տեսնելով այդ ամեն մի անօրինական քայլերը, համահայկական ճակատ կուսակցության ղեկավար Արսեն Վարդանյանը գալիս է եւ ուզում է պարզաբանել ինչ է կատարվում, որտեղ որ Ալեն Սիմոնյանը հայոյում է։ Այդտեղ բնական է մարտական ընկեր զորացրված, բայց նախկին զինվորականներ չեն լինում, լեգենդար հրամանատար Արսեն Վարդանյանը adekvat պատասխան է տալի Ալեն Սիմոնյանին, որտեղ ըստ իր բնավորության համաձայն Ալեն Սիմոնյանը հանձնում են Արսեն Վարդանյանը եւ Միկա Միքայելյանին ոստիկաններին։ 3 ժամ գործողություններ անելուց հետո Արսեն Վարդանյանը եւ Միկա Միքայելյանը ազատ են արձակում, որտեղ մենք դիմավորում ենք մեր ընկերներին։ Հիմա արձագանք Ալեն Սիմոնյանին։ Ալեն Սիմոնյան, գնում եք տուն, մտածում եք, որ ես ինչ եմ արել, չէ, ես ինչ արեցի, ես ոնց արեցի, եւ ուզում եք գցել այդ ամենը քաղաքական ուժերի գրպանը։ Բայց ասեմ ձեզ նախորդ, որ ձեզ ոչ չի ստացվելու Ալեն Սիմոնյան, ասեմ ինչու։ Առաջինը, այրան վրա քաղաքական դիվիդենդներ հավաքելը, որ դուք ասում եք, դա տրված է ձեզ։ Ժողովրդի զգացմունքների հետ խաղալը եւ քաղաքական դիվիդենդներ հավաքած, դա տված է ձեզ եւ ձեր ուսուցիչն է, ձեր քաղաքական պապան է Նիկոլ Փաշինյանը եւ ձեր քաղաքական պապիկին Լևոն Տեր-Պետրոսյանին։ Այդ ձեզի է դա տրված։ Դուք դա սերմանել եք ձեր կաթի հետ, ձեր մեջ կա դա զգացմունքների հետ խաղալ, ազգի զգացմունքների հետ խաղալ։ Իսկ չեք հավատում, ինչ է, ես միգուցե լկտի սուտ եմ ասում։ Հիմա տեսեք ինչպես է խաղում զգացմունքների հետ եւ դիվիդենդներ հավաքում Նիկոլ Փաշինյանը։ Ձեր տեսահոլովակները չեմ ուզում տեղադրեմ, քանի որ տեղադրեմ եթերը կլինի մի 26 ժամանոց։ Ձեր խոսածը, ձեր ասածը, Արցախը, ձեր գրդոնի ավտոն, որ գրդոն էիք անում, որ տուն պահեիք, հետո այդ գիշերը սուտի դերասանություն անեիք, այդ ամենը կարող է դուք եք մոռացել էֆորիայի մեջ, մենք չենք մոռացել, ով եք եղել դուք մինչև հեղափոխությունը, ինչպես էր ասում Պանիկովսկին։ Հասկանում եք։ Ժողովուրդ ջան, իսկ հիմա որպեսզի չասեն լկտի սուտա տեսնենք, խնդրեմ։
Որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց։ Պաշտոնապես ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Սերտեչնի պրիվետ от Հարութին Ազիմցիմովա։ Ինչ են խոստացել։ Մա եկել եք ասում եք վայ, բա մենք ուզում ենք վերադառնալ։ Ինչ եմ ասել։ Բացառված է որ էստենց բան։ Փոխանցեցին, որ Երևանը փնտրում են ինձ։ Ես ուզում եմ ասել, որ ես մենք մեր ջոկատով շարունակում ենք պահել այն դիրքը։ Ստահված է վերահսկել այն ձորը, որտեղից հնարավոր էր թշնամու դիվերսանտների խմբերի սողոսկումը։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այս ամբողջ ընթացքում զգեստապահարան ձևավորելու եւ այլնի համար ես չեմ ունեցել գումար։ 0 գումար է, 0 բյուջե է եղել։ Ոճաու Աննա Հակոբյան։ Ալեն Սիմոնյան, բա ինչու Աշոտիկ ինչ հանձնեցիք Ադրբեջանին, որ բերեիք երեխաներին։ Ինչու չհանձնեցիք։ Հարց։ Ինչու կամերաները չանեցիք, ժողովրդի զգացմունքների վրա եք խաղում, ժողովրդի ներեգություն ազգ ջան, այս բառից համար տրուսիկի վերջի ռեզիններն էին հանում նախկինները, եկել եք այդ ռեզինները փրկելու, ինչու չանեցիք։ Բայց որ մեկը անեցիք, որ վերջում է երեխեքի արունը տվեցիք, թուրքերին այսօր է դրել ես, ասում ես Արցախ անունը մի տվեք, Կարաբախա, իրոք, հա, Ալեն Սիմոնյան, հլես Ալեն Սիմոնյանը ժողովրդա դրած կողքի, Նիկոլ Փաշինյանը մեր ազգին ուզում է դնի հիմարի տեղ, Նիկոլ Փաշինյան, մեր ազգը հիմար չէ, մի հատ զարթնի, ու քո մուտիլովկեքը, ձեր մուտիլովկեքը պրծած են, տեսեք ինչ ասում իրա քաղաքական հայրիկի մասին, խնդրեմ ժողովուրդ ջան։ Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան եւ նրանց քաղաքական ուժերը ներկայացնում են ում ասես, բացի Հայաստանի ժողովրդից։ Նրանք Հայաստանի ժողովրդի հետ կապ չեն ունեցել երբեք։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանն նա, որ իր առաջնորդությամբ Հայաստանը եւ հայ ժողովրդին ներքաշել այս ավանտյուրայի մեջ։ Յա, լավա բիթի ընկար Նիկոլ Փաշինյան, Արտուր Ֆարմանյանը այս մի տարուց ավելը այդ անունները տալիս է, այդ 3 նախագահների անունը։ Բայց այդ ուղղակի մի ազգանուն ես մոռացել տալ, Նիկոլ Փաշինյան, քո ազգանուն ես մոռացել կծել այդ ազգանուններին, քանի որ դու իրանց պրոյեկտն ես, ձեր մոտ հաջողվեց օպերացիա նախկինները բարի հաջող ստացվեց, բայց այլևս էլ ոչ մի բան չի ստացվելու, քանի որ Նիկոլ Փաշինյան, դուք ուզում եք անեք ռեպրեսիաներ քաղաքական ուժերում, չէ Ալեն Սիմոնյան, ռեպրեսիաներ եք, չէ ուզում անեք, ըստ օդում պտտվող լուրերի մինչև ընտրություն, դուք անգամ մարդը ասենք կարող է գոռացել է ձեզ դավաճան, ինչա գոռացել, չգիտեմ ինչ, դավաճան բառը, в общем, գլխավորը կա, իմ համար գլխավորը դավաճանը մնացածը ինձ եւ են ձեզ անվանում, ձեզ որը դուր է գալի։ Մինչև այսօր ընկած այդ մարդուն են ման գալի, որպեսզի ժողովուրդ ջան իմանաք ինչի մասին է խոսքը, խնդրեմ այս տեսանյութը։ Նիկոլ Փաշինյանի Չարենցավան կատարած այցի ժամանակ ուշագրավ միջադեպ է տեղի ունեցել, որը վրիպել է շատերի աչքից։ Քաղաքի կենտրոնական փողոցով քայլելու ընթացքում հարակից բարձրահարկ շենքից մի քաղաքացի Փաշինյանի հասցեին բղավում է՝ դավաճան հայվան։ Փաշինյանն էլ շրջվում է այդ կողմ ու արձագանքում։ Ժորժան, բարև ձեզ։ Իհարկե։ Դրանից հետո նրա թիկնապահները խառնվում են իրար ու սկսում փնտրել, թե ով էր շենքից դավաճան գոռացողը։ Մակարյան Նյուզին հայտնեցին, որ Փաշինյանին ուղեկցող անվտանգության աշխատակիցները այդ պահին չգտնելով հանդուգն կամ իրենց ասած դուխով քաղաքացուն անմիջապես հանձնարարում են տեղի ոստիկաններին, որ անհապաղ հայտնաբերեն նրան։ Ոստիկաններն էլ անցնում են գործի ու մտնում շենք եւ սկսում հարցուփորձ անել բնակիչների շրջանում։ Բայց ապարդյուն։ Հաջորդ օրն առավոտյան նույնպես Չարենցավանի ոստիկանները այցելել են տվյալ շենք ու նորից փնտրել Փաշինյանի հասցեին դավաճան հայվան բղաված քաղաքացուն ու դարձյալ ապարդյուն։ Ասացին, մինչև հիմա դեռ փնտրում են նրան։ Լսվում է, չէ, պարզ է լսվում Նիկոլ Փաշինյան, ինչի են ձեր անվտանգությունը ոստիկանները մինչև հիմա այդ քաղաքացու ման գալի, չէ որ դուք ժողովրդավար վարչապետ եք, Նիկոլ Փաշինյան։ Դուք ժողովրդավար եք։ Հիմա լսեք ձեզ ինչ եմ ասում։ Պարոնայք եւ տիկնայք կպականներ։ Ինչպես միշտ ասել եմ, մենք աջակցելու ենք հայկական ուժերին, գալու են հայերը իշխանության։
Բայց այս ընտրությունների հետ կապված եւ ամեն ինչը sense լսելով տեսնում եմ, որ համացանցերի մասնակիցները, լսողները, լայվեր անողները հաճախ են սկսել օգտագործել նենորմատիվնի լեքսիկոն, այսինքն հայոյանքներ։ Եվ ուզում եմ տխուր մի հարց արձանագրեմ, որ ցավոք սրտի այդ լեքսիկոնը արդեն դարձել է հայ մարդու համար սովորական, անկաջները սովորել են։ Եվ դա պետք է ուղղել։ Ինչպես։ Լավ որոշում եմ գտե։ Այդ քֆուրները, այդ հայոյանքները, այդ նենորմատիվնի լեքսիկաները մեր հայկական ուժերը հենց օրեկան իշխանության ամսի 8-ին 2026 թվականի հունիսի 8-ին Ալեն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյան եւ ձեր խմբակ ԿՊԱ-ականներ լսեք ուշադիր։ Դուք չեք մնալու պատմության մեջ։ Դուք ոչնչանալու եք պատմությունից, հայոց պատմությունից։ Իսկ դավաճանները ում մեղքը կը դատարանը, ժողովրդական դատարանը Նիկոլ Փաշինյան քաստատի, այդ մարդկանց անուն ազգանուններով մենք կվերը անվանենք հայոյանքները, որը սովոր չի եւ վիրավորական կլինի հայ մարդու ականջի համար։ Նենց որ դավաճաններ, ովքեր կան օրենքով հաստատված դավաճանությունները, դուք կմտնեք պատմության մեջ մենակ մի բանով, այսինքն եթե առաջ մարդը մեկին այս սովորական հայոյանքներ տալի, այլևս այդ հայոյանքը չլինի, կլինի ձեր անուն ազգանունը։ Իսկ դրա ինչա նշանակում, ես տարիքով մարդ եմ, գրելու հետ էլ սեր ունեմ, գիրք եւ այլն եւ այլն։ Ես թարգմանությունը կտամ, որ անուն ազգանունը ինչ քֆուր է նշանակում, որպեսզի այդ անուն ազգանունը տալուց տղաները կամ տղամարդիկ ովքեր նայեն երեխա կամ կին չլինի։ Եվ ընդամենը մեկ սերունդ հետո անգամ այդ անուն ազգանուններն չեն հնչի հայի բերանից։ Դες որ պարոնայք եւ տիկնայք դավաճաններ, ովքեր որ դավաճաններ են, ձեզ համար կա միած սյուրպրիզ, կներեք որ բացեցի մի փոքր ճակերտները։ Իսկ դուք Ալեն Սիմոնյան ընդհանրապես ջնջվելու եք հայոց պատմությունից։ Դուք այս ամեն արել եք, որպեսզի հարստանաք եւ մտնեք հայոց պատմության մեջ։ Ես ձեզ կարող եմ վստահ ասել, հարստությունը մենք ձեր հետ կբերենք, դուք կկալանավորվեք եւ կետակ արդիկ քար կդրելու, ասել եմ, չէ, մեզ շատ քարապետ, մենք երկիր ենք կառուցելու, իսկ ձեր անունը ընդհանրապես չեմ մտնի ոչ միտեղ չի գրվի։ Ով ասեց Ալեն Սիմոնյան, մեր օրոք դատվելու է, որպես վիրավորանք ենք ընդունելու այդ անուն ազգանունը, Ալեն Սիմոնյան, հավատացեք կոմունիստները այդ ամեն ինչը կարան անեն, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցությունը այդ ամենին կհետևի, քանի որ մենք աջակցելու ենք հայկական ուժերին, ջանքեր ենք դնելու եւ պաշտոն չենք ուզում, իդեպ ասեմ, ցուցակների մեջ չկա Արթուր Ֆարմանյանը եւ մենք մեր պայմանը լինելու է դա եւ այն ուժը ով ընդունեց այդ պայմանը մեծ սիրով մենք կօգնենք այդ ուժերին իսկ ձեր տեղը եթե լինեմ Ալեն Սիմոնյան եթե ժողովրդավարությունից էիք խոսում ոչ թե կերեք գիշերով կմտնեի լայվ կսկսեի ասել որ դա սեն չեղեն անենց եղե ծնողների հետ խոսացել եմ ծնողները ձեր հետևից անգամ անիծում են գոռում են դուք արհամարեցի գնացիք ես ձեզ ԿՊԱ-ականներից 1000 անգամ զգուշացրել եմ այդ ձեր լեքսիկոնը այդ ձեր խոսալը լավ բանի չի բերելու դուք նենց էֆարիայի տակ եք որ ասում ես տժժում ենք այդ տժոցից մի հատ իջի գեդին Ալեն Սիմոնյան ու դու կտենաս իրական կյանքը Դե ասա ում ես իշ բացադրում, Նիկոլ Փաշինյանն են դե լրագրողներին տեսեք ինչ ասում, սիրելի բարեկամներ, սիրելի հայ ազգ, լեզուս չի փռում, կրթությունս, կոմունիստական գաղափարս թույլ չի տալի, ցիտեմ, տեսեք ինչ ասում վարչապետը լրագրողին, խնդրեմ։ Ինչ ա եղել։ Կներեք ձեր ծնոտին հագցրել էին, այդերը։ Հա, օքեյ։ Նիկոլ Փաշինյանից ինչ եք ասում լրագրողին։ Էդի վարչապետի խոսքա Նիկոլ Փաշինյան։ Բասազումած ես։ Նիկոլ Փաշինյան,
Իջևանում ընդհանրապես ես ճանաչում եմ իջևանցի մեր հայրենակիցներին բարեսիրտ, բարեհամբույր եւ քիչ վատ բառ օգտագործող ժողովուրդ են աշխատասեր։ Դուք կարող ա իջևանից չեք։ Կարող ա։ Ես չգիտեմ, Ադրբեջանում կա Նիկոլ Փաշինյան իջևան գյուղ անվանում կա տենց կամ Թուրքիայում, չգիտեմ, իրոք չգիտեմ, անկեղծ։ Միգուցե դուք այնտեղի իջևանից եք, Նիկոլ Փաշինյան։ Ժողովուրդ ջան, թե ինչ ասեմ, գրեթե այս կանը ամենայն փրկիչ Նիկոլ Փաշինյանի մասին, երեկվա միջադեպի մասին եւ Ալեն Սիմոնյանի մասին։ Սիրելի բարեկամներ, առջևում ընտրություններն են, մեկ անգամ եւս կրկնեմ։ Դուք եք որոշելու ամեն ինչ։ Ձեր խոսքն է ամենավերը։ Դուք եք վերջակետը դնելու այս պատմության ընտրությունների ճիշտ եւ լավ համարձակ քայլ անելով, ճիշտ ընտրություն անելով։ Ուրեմն այս կանը ժողովուրդ ջան, կեցե Հայաստանից Հանրապետությունը, կեցե հայ ազգս, կեցե հայկական սփյուռքը, կեցե ջավախքը հայությունս, կեցե Արցախը հայությունս, կեցե հայկական Արցախը Ալեն Սիմոնյան, կեցե հայկական Արցախը Նիկոլ Փաշինյան, կեցե հայկական Արցախը ԿՊԱ-ականներ հիշեք, հայկական եւ ոչ մի Ղարաբաղ, նետ Ղարաբաղը, լսեք, նեթու, ձեր լեզվով ասեմ հասկանաք։ Կա Երևան, կա Սևան, կա Մասիս լեռ հայկական եւ կա հայկական Արցախ։ Մեր արցախցիները պետք է ապրեն Արցախում, իրանց տներում, իրենց շիրիմների, իրենց պապերի շիրիմների կողքին։ Հասկացաք, ԿՊԱ-ականներ։ Կեցեք դուք, սիրելի մեր ավակ քույրեր եւ եղբայրներ, տատիկներ եւ պապիկներ, ձեր ցավը տանեն վճռական բառը, վճռական խոսքը ձերն է, ես համոզված եմ, ես հույսով եմ, ես գիտեմ, որ դուք դա անելու եք։ Դուք անելու եք։ Վերջի ճակատը հանուն երկրի, հանուն ազգի, հանուն ապագայի դուք եք տալու։ Վերջի ճակատամարտը ձերն է, ձեր ցավը տանեմ ես։ Կեցե առաքելական Սուրբ եկեղեցին, հայկական Նիկոլ Փաշինյան եւ կաթոլիկոսը հայոց։ Դուք էլ լավ եղեք, ժողովուրդ ջան, առողջ եղեք, պինդ եղեք, Աստված բոլորիդ պահապան, ամեն ինչ լինելու է գերազանց, համոզված եմ, քանի կա հայը վատ լինել չի կարող, ընդհանրապես պետք է մաքրել դավաճանությունը։ Քանդիպենք, սիրելի բարեկամներ, ստեսություն։